Նախ ոչ մեկ իրավունք չունի լրագրողի հետ խոսել այդ բառապաշարով եւ այդ խոսույթով, անկախ նրանից կլինի ընդդիմադիր, թե իշխանական պատգամավոր։ Երկրորդը, ես ուզում եմ ձեզ հետեւյալի մասին ասել, շատ ստեղ շահարկվեց Բագրատ Սրբազանի ասածը, կներեք, ես ուզում եմ հարց տամ, էլի, այստեղ նստածներից հոգևոր դասին պատկանող մարդիկ կան, կարող է դուք էլ եք սրբազան։ Այսինքն սրբազան հայրերը իրավունք ունեն մեջբերումներ անել Աստվածաշնչից, եթե որևիցե մեկը դրանից հետո իրեն վիրավորված է համարել կամ որևէ մեկին վիրավորել են, ես ուզում եմ հիշեցնել, որ Բագրատ Սրբազանը մի քանի անգամ ներողություն է խնդրել դրա համար, եթե լրագրողը վիրավորվել է։ Բայց այդտեղ խնդիրը գիտեք ինչ, ամեն ինչի մասին խոսում եք, բացի ներողություն խնդրելուց։ Ես չեմ լսել։ Ջան, դուք երբևիցե ներողություն խնդրել եք։ Ամեն ինչի մասին խոսել եք, բացի ներողություն խնդրելուց։ Նույնն է, ոնց որ մի քանի օր առաջ Նոր Նորքի թաղապետարանում ասում է բռնություններ չկան եւ այլ, բլոգերին ձեր կոալիցիոն գործընկերը 10, 15, 20 հոգով դաժան ծեծի են ենթարկում, հետո այդ բլոգերը հայտնվում է ձերբակալված, հայտնվում է ոստիկանական բաժանմունքում, եւ ասում է Ռաֆիկ ни в чём не виноват։ Այդ բանն էլ, այդ թաղապետն էլ մի երեք գործակարգավորական հանձնաժողովի նիստում ներողություն է խնդրում Տիգրան Ավինյանից։ Բայց ոչ այն մարդուց, որոնք մարմնական վնասվածք են հասցրել, մարդուն տեղափոխել են հիվանդանոց, գլխուղեղի ցնցում է ստացել, այդ մարդն էլ մինչև հիմա պաշտոնավարում է։ Ու ի դեպ դրանից առաջ ամենակեղտոտ հայհոյանքներն է հնչեցրել հենց այդ բլոգերին, այդ ամեն ինչը սկսել է հենց դրանից։ Հենց ամեն ինչը սկսել է դրանից։ Եվ ոչ մեկ իրավունք չունի դրանից հետո պաշտպանի, ասում է, դե սադրել են, ինչ անի, ասում է, խեղճ թաղապետը ինչ անի, եկել են սադրել են, ստիպված, ասում է, ծեծել են, ասում է, դե մենք, ասում է, շատ ուժեղ տղերք ունենք այդտեղ, իրանց այդ կուսակցության ներկայացուցիչն է ասում։ Այդ օրը լավ պատրաստվել էին, բայց մենք զսպեցինք, որ չծեծեք, սուվերենության դեմ հարձակում է տեղի ունեցել։ Հալավ ամոթ է, ամոթ է։ Եվ ստեղից ես կոչ եմ անում ոչ մեկ թող չհամեմատվի սրբազան հոր արքեպիսկոպոսի հետ, եթե ինչ-որ բառապաշար կա, որը որ ասվում է հոգևոր տեսանկյունից, օրինակ, ծնկի գալը եւ օրինակ մեղքերի թողություն խնդրելը։ Ինձ թվում է, պարոն Քոչարյան, դուք հաջորդը հետ չեք անի, էլի։